Հարգելի պարոն քաղաքապետ, սույն հանձնարարականի շրջանակներում տեղեկացնում եմ, որ հաշվետու ժամանակահատվածում քաղաքաշինական գործունեության ոլորտում իրականացված վերահսկողության արդյունքում ապօրինի շինությունների կառուցման և հողազավթումների դեպքերով կազմվել է ընդհանուր թվով 85 արձանագրություն, որից թվով 12 աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից, թվով 31 աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, թվով 42-ը վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից, որից 15-ը Աջափնյակ, մեկը Ավան, հինգը Արաբկիր, մեկը Դավթաշեն, մեկը Էրեբունի, 11-ը Կենտրոն, երկուսը Մալաթիա Սեբաստիա, մեկը Նոր Նորք, մեկը Շենգավիթ, չորսը Քանաքեռ Զեյթուն։ Արձանագրություններ չեն կազմվել Նորք Մարաշ և Նուբարաշեն վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը ավելացել է 26-ով։ Հողօգտագործման ոլորտում սահմանված պայմանների խախտման դեպքերով կազմվել է թվով 15 արձանագրություն, որից 12-ը հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, մեկը Կենտրոն, երկուսը Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը ավելացել է երեքով։ Շինարարության հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերով կազմվել է թվով 80 արձանագրություն, որից թվով երկուսը կազմվել է աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով, թվով 54-ը կազմվել է աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, որից 20-ը փոշեկալանիչ ցանցերի և չորսը օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով։ Վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմի կողմից կազմվել է թվով 24 արձանագրություն, որից երկուսը Աջափնյակ, երեքը Ավան, 10-ը Արաբկիր, երկուսը Դավթաշեն, երկուսը Կենտրոն, մեկը Մալաթիա Սեբաստիա, երկուսը Նոր Նորք, երկուսը Քանաքեռ Զեյթուն, որից 13-ը փոշեկալանիչ ցանցերի և երեքը օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով։ Արձանագրություններ չեն կազմվել Էրեբունի, Նորք, Մարաշ, Նուբարաշեն և Շենգավիթ վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը ավելացել է 52-ով։ Շինություններն առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործելու դեպքերով կազմվել է թվով չորս արձանագրություն աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից և թվով մեկը Աջափնյակ վարչական շրջանի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը նվազել է երեքով։ Ապօրինի շինությունների քանդման և հողազավթումների վերացման ուղղությամբ իրականացվել է ինքնակամ կառուցված շինությունների, ավտոտնակների և կրպակների թվով 58 ապամոնտաժման աշխատանքներ, որից 15-ը իրականացվել է քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության, հասարակական կարգի պահպանության ծառայության և վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմի համատեղությամբ, չորսը Աջափնյակում, երեքը Կենտրոնում, յոթը Մալաթիա Սեբաստիա, մեկը Շենգավիթում, իսկ թվով 43 ապամոնտաժման աշխատանքներ իրականացվել են վարչական շրջանների աշխատակազմերի կողմից իրանց նախաձեռնությամբ՝ հինգը Աջափնյակում, երկուսը Քանաքեռ Զեյթունում և 36-ը Արաբկիրում։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ ապամոնտաժման աշխատանքների թիվը ավելացել է 26-ով։ Այսքանը, պարոն քաղաքապետ։ Շնորհակալ եմ, այս տեմպը կարծում եմ պետք է պահպանվի, մինչև իսկ մենք չսկսենք տեսնել, որ փոշեկալանիչ ցանցերը Երևան քաղաքում համատարած են, մինչև որ մենք չսկսենք տեսնել, որ արվող շինարարությունները քաղաքում, լինի ենթակառուցվածքային թե շենքերի կառուցման, պահպանում են ավագանու որոշման բոլոր կանոնները, այսինքն այս տեմպը չենք թուլացնում, շարունակում ենք նույն այս տեմպով, մինչև բոլորը հասկանան, որ նոր խաղի կանոնները բոլորը պետք է պահպանեն։ Հաջորդը։ Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման։